Մինսկում Հայաստանի գործերի ժամանակավոր հավատարմատար Նարեկ Տիրատուրյանը հրավիրվել է Բելարուսի արտգործ նախարարություն Հայաստանում այդ երկրի դեսպանատան մոտ տեղի ունեցած բողոքի ակցիայի մասնակցությամբ։ Հայ դիվանագետը մանրամասն տեղեկացվել է Երևանում Բելարուսի դեսպանության շենքի նկատմամբ մի խումբ անձանց կողմից իրականացված վանդալիզմի, Բելարուսի դիվանագիտական ներկայացուցչության հասված վնասի և Հայաստանի իրավապահ մարմինների ակնհայտ անբավարար միջոցների մասին, հայտնում է ռուսաստանյան ՏԱՍ գործակալությունը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, թե ՀԱՊԿ վերադառնալու և լիարժեք համագործակցության դռները Հայաստանի համար բաց են, վերջին հաշվով ՀԱՊԿ-ին և Ռուսաստանին որպես այդ երկրի կայունության երաշխավոր այլ ընտրակ չկա և դա փորձված է ոչ թե տարիներով, այլ դարերով, ասել է նա։ Պաշտպանության նախարարության և զինված ուժերի գլխավոր շտաբի կառուցվածքային ստորաբաժանումներն անցկացնում են համատեղ շտաբային մարզում, որի շրջանակում իրականացվում են մարտական պատրաստականության մարտավարաշարային պարապմունքներ։ Ծավալված կառավարման կետերում առաջադրվում են խնդիրներ, ներկայացվում են մտահղացումներ։ Հակակոռուպցիոն վերաքննիչ դատանը որոշում է ընդունել կասեցնել Գորիսի համայնքապետ Արուշ Արուշանյանի լիազորությունները և զրկել նրան պետական պաշտոններ զբաղեցնելու իրավունքից 5 տարի ժամկետով։ Այս մասին հաստատել է արտադրության նախարարի խոսնակ Նորայ Շողիկյանը։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կենտրոնականում քննարկվել է Եվրասիական տնտեսական միությանը կից դիտորդ պետության կարգավիճակ ստանալու մասին Իրանի հարցումը, այդ հարցի շուրջ խորհրդակցություններն անցել են տեսակոնֆերանսի ձևաչափով։ Սևիլյան պատասխանել է Հայաստանի ազգային հավաքականի և Մոսկվայի լոկոմոտիվի պաշտպան Նաիր Տիկնիզյանի նկատմամբ հետաքրքրություն ունենալու լուրերին, Սևիլյան դեռ որևէ որոշում չի կայացրել, ակումբը դիտարկում է մի շարք հնարավոր տարբերակներ։ Իսպանական ակումբի պատասխանը մեջբերում է մետա ռեյտինգսը։